Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2021 թվականի հուլիսի 8-ի հերթական նիստի աշխատանքները։ Մինչ օրակարգին անդրադառնալը ուզում եմ ընդգծել, որ երեք շատ կարևոր իրադարձություն է տեղի ունեցել մեր հանրապետության կյանքում և մասնավորապես մայրաքաղաք Երևանի կյանքում, սկսել է իր գործունեությունը բարեկային ոստիկանությունը, որը սկզբունքորեն նոր տիպի և բնույթի ոստիկանություն է, ընդ որում բառիս թե բովանդակային, թե մարդկային ռեսուրսի իմաստով ծառայություն են իրականացնում շուրջ 700-698 բարեկային ոստիկաններ, և ուզում եմ ընդգծել, որ անձնակազմի 70%-ը մարդիկ են, ովքեր նախկինում ոստիկանությունում չեն աշխատել, այսինքն ոստիկանություն են եկել քաղաքացիական կյանքից, և նաև 30%-ը մեր այն ոստիկաններն են, ովքեր իրենց հետ պետք է լավագույն փորձառությունը բերեն, և մենք ունենանք նոր կարգի ոստիկանություն։ Բարեկային ոստիկանությունը ինչու է բնույթով նոր, նախ ուզում եմ ընդգծել, որ հիմա մասնավորապես մայրաքաղաք Երևանում ճանապարհային ոստիկանությունը հուլիսի 7-ից դադարեցրել է իր ծառայությունը, հիմա կա միայն ճանապարհային ոստիկանության հատուկ ստորաբաժանում, որը բոլորովին այլ գործառույթներ ունի, և նա քաղաքացիների հետ իրավակարգի պահպանության առումով ըստ էության չի հաղորդակցվելու, և բարեկային ոստիկանությունը իրականացնում է և ճանապարհային ոստիկանությունից մեզ ծանոթ գործառույթները, և բարեկապահակետային ծառայության մեզ ծանոթ գործառույթները, նաև հանցագործությունների կանխման, նախականխման, բացահայտման գործում ունի որոշակի գործառույթ, և ընդհանրապես իրավակարգի, հասարակական կարգի պահպանության առումով ունի գործառույթ, և ես ուզում եմ ընդգծել, որ այս բարեփոխումը մենք ծրագրել էինք դեռևս 2019 թվականին, 2020 թվականին կայացվեցին որոշումներ, այդ որոշումների կայացումը զուգորդվեց և զուգորդվում է նաև որոշակի բարդություններով, որովհետև ինչքան էլ ընդ որում ուզում եմ ասել, որ սա մեր շատ մանրամասն մինչև վերջին դետալը պլանավորված բարեփոխումներից է, բայց այնուամենայնիվ կյանքը միշտ իր հետ բերում է չնախատեսված իրադարձություններ, մասնավորապես կորոնավիրուսի համավարակի պատճառով մի շարք մատակարարումների հետ կապված մենք խնդիրներ ունեցանք, և դեռ այդ մատակարարումները լրումին չեն հասել, բայց նաև այս օրինակը ցույց է տալիս, որ ցանկացած բարեփոխման համար ի վերջո շատ կարևոր և առանցքային նշանակություն ունի քաղաքական կամքը, որովհետև միշտ էլ կան հանգամանքներ, որոնք խանգարում են բարեփոխման պրոցեսին, միշտ էլ կան փաստարկներ, որ գուցե չարժի դա անել, բայց ի վերջո որևէ բարեփոխում առանց քաղաքական կամքի հնարավոր չի իրականացնել, և ես ուզում եմ ընդգծել, որ մենք մեր ժողովրդից ստացել ենք մանդատ ավելի վճռական իրականացնելու բարեփոխումներ, իհարկե ավելի մտածված բարեփոխումներ, որոնց արդյունքը, պոզիտիվ արդյունքը կլինի մաքսիմալ կանխատեսելի։ Ես բարեկային ծառայության ներդրման գործընթացը պիտի անպայմանորեն շարունակվի, առաջիկայում նախկինում իմ տված հանձնարարականների ժամկետներում մենք պետք է իրականացնենք Շիրակի և Լոռվա մարզի բարեկային ոստիկանության անձնակազմի ընդունելության քննություններ, և պետք է ուզում եմ ընդգծել, որ ինչ-որ պայմանավորվել ենք, ինչ-որ հանձնարարել եմ, ամեն ինչ ժամկետներում պետք է իրականացվի։ Մինչ այդ ես ուզում եմ ընդգծել, որ այս ծրագիրը մենք իրականացրել ենք մեր միջազգային գործընկերների աջակցությամբ, այդ առումով ուզում եմ շնորհակալություն հայտնել Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Եվրամիությանը, Համաշխարհային Բանկին գործընթացին աջակցելու համար, և այդ աջակցությունը շարունակական է։ Ուզում եմ նաև մեր մի շարք գործընկերների շնորհակալություն հայտնել, որոնք հետևականորեն առաջ են տարել այս օրակարգը,
ոստիկանության պետ Վահե Ղազարյանին, շնորհակալություն եմ հայտնում արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանին, արդարադատության նախարարի առաջին տեղակալ Քրիստինե Գրիգորյանին, ոստիկանության պետի տեղակալ Արա Ֆիդանյանին, արդարադատության նախարարության միջազգային հարաբերությունների վարչության խորհրդական Ամալիա Հովսեփյանին, ով ամենօրյա ռեժիմով աշխատել է այս թեմայի վրա, ոստիկանության ակադեմիայի պետ Մուշեղ Բաբայանին, նաև բարեկային ոստիկանության պետ Արթուր Ումշաճյանին, և ուզում եմ համոզմունք հայտնել, որ մեր գործընկերները, գերատեսչությունները կրկնակի ոգևորությամբ կլծվեն գործի շարունակությանը, և ուզում եմ նաև ընդգծել, որ երբ որ այս գործընթացը սկսվել էր, շատ զուգակցվում էր լուրերի տարածմամբ, թե ի վերջո տեղի չի ունենալու, բարեկային ոստիկանությունը չի ստեղծվելու, և այլն, որպեսզի պրոցեսի շուրջ թերահավատություն ձևավորվի, բայց փառք Աստծո մենք հասցրեցինք և գործարկեցինք պրոցեսը, իհարկե դեռևս կան պարզ է առաջին օրերի ծառայության արդյունքները ամփոփում են, իհայտ են գալիս որոշակի տեխնիկական խնդիրներ, որոնք լուծման գործընթացի մեջ են, կորոնավիրուսի համավարակի պատճառով մի շարք մատակարարումներ մեր նախատեսված ժամկետներից ուշանում են մի փոքր, բայց ես համոզված եմ, որ մենք արագ այդ բոլոր խնդիրները կարգավորենք և գործընթացը լիարժեք կերպով առաջ կտանենք. Այս հարցերը իհարկե առաջիկայում նաև աշխատանքային մակարդակում կքննարկենք, որպեսզի վերլուծենք միջև այժմ մեր ունեցած փորձառությունը և առաջիկա անելիքները։ Հաջորդ թեման, որին ուզում եմ անդրադառնալ,